Զանգել եմ քեզ հաջող անեմ, որտեւ ինքնասպան եմ ըլնում։ Ոնց եմ ինքնասպան ըլնում։ Գումի շուկայի հարեւանությամբ գտնվող Էրո շինանյութի խանութից գնած երկարասման լարով, էլ ոնց։ Ես ինչ ասելու էր, արդեն ասեցի։ Բա սրան ի՞նչ կասես։ Կասեմ էն, որ հավանաբար Յոբլար Մոբայլից ձեռք ես բերել iPhone 17 Pro Max և նվեր ես ստացել ականջակալ։ Այդ մեկը դու պետք է արդեն չասեիր։ Կլսես, Անգելինա, որ դու ինձ լսես, կիմանաս, որ քեզ բերել եմ շել, որ ստեղի ամերիկանոն փորձես ու տենաս ինչքան համով ու հոտով կարա լինի սուրճը։ Ու առհասարակ մեր կյանքը, Անգելինա։ Նա երբեք չի ամուսնանա ինձ հետ, նա հարուստ վաճառականի աղջիկ է, իսկ ես ռամիկի տղա։ Նրանք ունեն փողեր, ոսկի, շրջապատ, իսկ ես միայնակ մանգուստ եմ։ Բայց ոչինչ, նա ինձ պետք չէ, քանի որ ես ունեմ Սիցիլիա կահույքի սրահի 10% զեղչ։